հետոքրիկներ, ես Ռոզան եմ, ձեզ համար պատրաստել եմ շատ հետաքրքիր եկեղեցիներ, Ագռավն ու Աղվեսը, Աթաբեկ Խնկոյան։ Բախտի բերմամբ, թե պատահմամբ, մեծ Ագռավ մի կունդ բանի, դաշտում կտավ, կտուցն առավ, ծառն թռավ, օ, ինչ պանիր, դեղին ոսկի, բայց դեռ չարած համը իսկի, Աղվեսն անցավ ծառը մոտով, երևեց, երևեց պաների հոտով, վազեց գնաց բերի ջուրը, և թուլացան կուռն ու ճուրը, էն ժամանակ իրաձևին, ծառը տակից աչքն Ագռավին, հեզիկ, նազիկ, փափկամազիկ, բացեց լեզուն անուշ մեղուշ, թափեց, չափեց շաքարունուշ, ինչքան լավ նսեց քո գերին, էդ քո սևիկ վառաճկերին, նուրբ ծալքերով զույգ թևերին, միտո մտիկ, էդպես քթիկ, էդպես ճտիկ, մախմուրագին, խաս ու գումար ատլասնակին, գիտեմ աշուշտ իմ քուրիկի, ծալել կլիր էշտակի, երկի քուրիկ մի ամաչի, իմ ուզածը մի մեծ բան չի, թե որ չքնաղ է տեսքի դետ, երկելում էլ եղար վարպետ, օ կդառնաս իմ մաքրուհի, թռչունների մարդագուհի, Ագռավ ազին իրեն տված, գովեսների չշմած ուրած, Ագռավ այն բկվում իմ որ չկռած, բանիր նկավ ծառծծած, շողոքորդը ըրխեց գնաց. Նապաստակների ժողով Աթաբեկ Խնկոյան, նապաստակներն ամբողջ ցեղով, անտառի մեջ արին շողով, և ժողովում ձեր շրտիկ, ասավ լսեք մեծ ու պստիկ, շունը հաչե, քամին փչե, ամպը կորա, ամուկը ճռա, մեր ես ցեղը հակը դողա, այսպես ապրել չի կարելի, այս աշխարհում փորձանքով լի, չարն ու բարին աշխարհի հետ, թողնենք, գնանք, լցվենք մի գետ, շրտիկները վճայց վճան, ելան ընկան մահի ճամփան, հենց որ եկան գետին մոտիկ, էն գուրտերը մեծ ու պստիկ, խառնի խուրը ընկան ջուրը, իսկ ույն այտեղ մի աշլդիկ, դարձեք կանչեց պապիս որդիկ, էն մի կախեք ձեր կտերը, մեզնից վախկոտ են գորտերը. Ագռավը Աթաբեկ Խնկոյան, մի դարավոր կաղնուտակ, խոզը ագա ու անակ, անքան կաղին սխտվեց, որ ցած ընկավ ու փրվեց, ելավ քնից ու տակից, ծառ փորեց արմատից, ինչ ես անում այ անգետ, Ագռավն ասաց վերևից, խաղ ես անում ծառի հետ, կչորանա արևից, չորանում է չորանա, ինձի ճոխուս զորանա, մի անկաղին ունենամ, ուտեմ պարկեմ գիրամնամ, այ ապեր ախտ կենթանի, ով քեզ նման վիզ ունի, իր կույր աչքով չի տեսնի, որ կաղինը յութալի, լոկայց ծառ է քեզ տալի, Ագռավն ասաց խոզուկին, այդ կաղ գլուխ կուզիկին, ապեր ախտ մարդիկ միշտ տենց են անում, պետք է շնորհակալ եմ։ Այս կամ սերիալի փոքրիկներ, ցտեսություն։